Հարգելի ոստիկաններ, ձեզ հարգում սիրում ենք, բայց մի բան ենք ձեզանից խնդրում, ով է մեր հարցերին պատասխանում, կարաք մի հատ մարդ տրամադրեք, մեր հարցին պատասխանում, մեր աշխատավարձի հարցերը լուծեն, ով է պատասխանողը, թող գա մեր աշխատավարձի հարցերը, մեր կոմունալների հարցերը լուծի, ամսի 17-ը ոչ մեկս աշխատավարձ չենք ստացել, այսքան մարդ կանգնած ոչ մեկ աշխատավարձ չի ստացել, ոչ մեկ կոմունալի հարց վարկ մարդ չի մուծը, ով է, թող գա կայանի հասցի, մեր հարցին պատասխանի։ Այդ հարցին ոստիկան չի կարող։ Պարոն Սարգսյան ջան, ով կարող պատասխանի։ Ամեն դեպքում ոստիկանները չեն կարող այդ հարցին պատասխանել, որ դիմում ես ոստիկաններին։ Ոստիկանները այդ հարցին չեն կարող պատասխանել։ Ոստիկանները ընդամենը ես ձեզ այն վաղ էլ ասեցի, հասարակական կարգ են բան։ Մի որ դուք քնչական եք ուզում, դա գոտի հետիոտնի համար նախատեսված վայրով է թակ, ոստիկանները դրա համար են։ Ելնեք մայթով, մարդավար եթե ուզում եք գնացեք, բայց մայթով, ճանապարհ դուրս չգաք։ Մնացած հարցերին ոչ մի ոստիկան, այդ թվում նաև ես, չեն կարող պատասխանենք։ Ով կարող, այդ ուզում ենք հասկանանք։ Տենց անձնավորություն կա, որ կարող մեր հարցին պատասխանի, ասի ձեր աշխատավարձի հարցերը լուծում է։ Կա, Նիկոլ Փաշինյանը մենակ կարա։ Ինչ ես ուզում, հա։ Չենք կարող տենանք հողը ջան։ Դե մենակ ինչ կարես մարդկանց հիմից մարդիկ ինչ անեն, որ եկել են այստեղ հասարակական կարգը պահեն։ Մարդիկ մերը հավասար տանջվում են, մենք չենք բանանում իրանց։ Հա, մի հոգի կարա այդի, ով որ հրամանատվ է, որ փակեն այդ զավոդները։ Ամեն օր մարդիկ գալիս են, կանգնում են իրենց աշխատանքն են կատարում, այս մարդիկի մեղավոր չեն։ Շատ ենք հարգում, շատ ենք սիրում ոստիկաններին, իրենց կոչումն է պաշտոններ։ Դիմում են Այդ դիմումին ժամանակ ունի։ Մեր հետ կանգնած են։ Սպասեք, գնացեք, գնացեք այստեղ։ Դե ինչքան պետք է սպասենք։ Հիմա այդ սպասելը լավ հարաբերական է, կարանք մեկ ամիս ժամանակ ունի։ մի ամիս սպասենք։ Իսկ մի ամիս կարան լույս շանջատեն, կամ ջուր շանջատեն, կամ չգիտեմ գազ։ Այդ հարցերի պատասխանը ով կարա տա։ Եթե մի ամիս այդքան սպասեն, վարկերը չորն չեն ընկնելու, այս մարդիկ սև ցած չեն ընկնելու։ Որ իմանամ տենց բան կա, կսպասենք էլի։ Մարդիկ վարձու են, ես եմ վարձու։ Տանից տան տիրոջը ինչ ասեմ, ասեմ սպասեք, հա մի ամիս։ Դրա համար ինչ որ հստակ քայլեր պետքա ձեռնարկվի։ Սենց գալիս են կայնում ենք, ասես մարդիկը գալիս են կայնում։ Քայլեր եք օրինակ ուզում ձեռ։ Օրինակ ես ամեն քայլերի պատրաստ եմ, ամեն քայլերի։ Ամեն քայլերի պատրաստ եմ։ Մենակ իմանա որ ինչ-որ մեկը պատասխան է տալու, գալու է դրա համար պատասխան տա։ Որը գործանակ ապարակնքած մեծ քննիչի տեսնենք, մտ հասկանանք էլի, վերջ-վերջ ինքն է ապարակնքել։ Մտ հասկանանք ինչ է լինում էլի այս հարցը։ Այս հետերից մի հոգի տղա է, գիշերը տարելն է ստենդ դնեն։ Մեր հետ կանգնած տղա, չգիտեմ որ նայեք, այն մնացած բան եթերներով որ ուղի եթերներով որ նայեք, հետներս կանգնած արուն, հիմա ստենդ են դնում։ Որտեղ մարդը ստրեսի մեջ ամեն Տղեն բանակից եկել երեք առաջ օրը չի կարող ոչի բան անի։ Լիքը բաներ կարանի, ինչ իմանամ այդ մարդը։ Բանակի քեֆը մարդը չի կարող անի, որովհետև աշխատավարձով ապրող մարդ է։ Ոստի յուրաքանչյուրս։ Հիմա չգիտենք ինչ անենք։ Երևի Բարսանան քննչական կոմիտեի մոտ։ Արա այդպես քննչական կոմիտեն ունի գնացին, ինչ։ Գնանք մի հատ ով որ կապարակնքել է։ Մատ քննիչին տեսնենք, մետ հասկանանք էլի։ Կոմիտե չէ, պետք է պրոստը ամեն մեկս կանչենք մեր ընկեր, բարեկամ, աղբեր, հեր, մեր, հելնենք այդքան ճանապարհները փակենք, անկարգություններ անենք, որ մեկը պատասխան տա։ Ճիշտ է, հավաքել են ոստիկանները տանեն, բայց դե հիմա մի բան պետք է արվի, չգիտեմ ինչ։ Հավաքել են տանեն էլի պատասխան չեն։ Մարդիկ այդ տները նստած բանի կոմենտարիաներ են գնում, մի անասուն հիմար բաներ են գրում։ Հիմա ոնց հունից չհլնես։ Այս մարդիկ անգործ են մնացել, մեկը տուն նստած իր համար գրում է, ինչ որ ֆեյքեր չգիտեմ, այդ ովքեր են դրանք կարա։ Դրա համար իրավիճակն են հրահրում, իրավիճակն են հրահրում, բայց աղբորով, ընտանիքով, սաղին պետք է ասվի դրանց։ ինչ անենք։ Վերջը կանենք ստե միջը Կառավարության շենքել են գնացել դիմում գրեմ էր պատասխանի հարցին։ Երևի կգա կպատասխանի։ Թե ոնց է մեր աշխատավարձի հարցերը լուծվելու։ Գծերով այդ օրինական գծերով
մեր տնօրինությունն է զբաղվում, ասենք, չգիտեմ, փոխանցում են դոկումենտներ են տանում, բերում, փաստաբան են տենում, չգիտեմ, այդտեղ քննչական կոմիտեին այդում գալի։ Մեր տնօրինությունը զբաղվում է, ոնց որ կարգն է։ Մենք էլ մեր կողմից գնացել են մեր տղեկից մտել են ներկայարարություն շենք, դիմում են գրել ու չգիտեմ, ինչ որ պատասխան են տվել, որ դրանով կարանք հետևենք այդ դիմում պատասխանը երբ կնի, բայց ասել են 2-3 օրվա մեջ կլինի։ Դե հուսով ենք իր երկու շաբթի գոնե ինչ որ մեկը կպատասխաներ, էլ եթե դե շնչավոր էակ գոյություն ունի իհարկե։ Հիմա ինչ եք անում։ Քննչական կոմիտե այստեղ եք սպասում։ Չգիտեմ ոնց որոշումը տենց էլ անենք ես, ինձանից բան չի ասում։ Իրանանք վարսանանք քննչական կոմիտե որ քննիչը որ կապարակնքելա գործարանը Իշտի մի տեսնենք նախ ովա, մի հասկանանք էլի ինչա ոնց է։ Գիտենք ուղղակի որ գիտենք, ելնենք հասնենք ընդ ոչ տեսնելու ենք այդ մարդուն ոչ էլ։ Վերջը ինչ։ Վերջը չգիտեմ, sense անորոշ վիճակ է, համ հիմա մեր մոտ այդ անորոշ վիճակը, համ մեր քայլերի մեջ այդ անորոշ վիճակը։ Անօրինականությունները յուրաքանչյուր մարդը յուրաքանչյուր բայ կարող անի, բոլորս էլ կարող անենք, բայց խի անենք։ Ոստիկաններն էլ ամեն օր մեր հետ գալիս են, ըստ արևիտակ իրանց ծառայությունն են իրականացնում։ Չէ, ինչքան է այստեղ սպասեք։ Վստահ եք, որ ինչ որ մեկը այստեղ կգա ձեզ կպատասխանի։ Հույս ունենք, որ գոնե մի հոգի կգա, մի պաշտոնյա կգա, մի հատ լուծում կտա։ Լավ, ինչքան ժամանակ եք այստեղ կանգնելու։ Չգիտեմ, ինչքան պետք լինի, էլի։ Այսինքն այսօր այստեղ եք։ Ինչքան պետք է լինի։ Գիշերը դաժե։ Միջավ գան ասեն գնացեք։ Գնացեք եկուս կգաք աշխատանքի, կամ եկուս ձեր աշխատավարձերի հարցերը կլուծենք։ Որական հոսանք սանջատին կառավարությունը գալու ասի, հեսա կմիացնենք հոսանքը, կառավարությունը կարողա փոխհատուցի, թող փոխհատուցի։ Երկու շաբթի օրը արդեն կոմունալների օրն է։ Այսօր արդեն ուրբաթ օր է։ Չգիտենք ինչ անենք։ Մարդիկ վարկեր ունեն։ Բանկին հետաքրքիր է դուք աշխատում եք թե չեք աշխատում։ Նայեք, ուղղակի ուզում հասկանամ դուք այստեղ կանգնելով վստահ եք որ դες հարցերի պատասխանները կստանաք կամ ինչ որ մեկը կգա այստեղ ձեզ հարցերը կլուծի, չգիտեմ։ Հույս ունենամ որ կգա մի հոգի։ Օրինակ արդեն 10 օր գալիս եք այս նույն 10 օրից ավել։ Այո, 10 օրից ավել նույն պահանջով այստեղ եք։ Չեն գալի։ Այսօր ինչի պիտի գան կամ այսօր կգան։ Դե թող գան, թող մի հոգի գա էլի։ Արդարացած մենք արդարություն կա, որ կարան ինչ որ մեկը մեր հարցին պատասխանի, այս հարցին գոնե իր պատասխանով լուծում տա, գոնե պատասխանով։ Թե աշկերի մեջ նայեն ասեն, ձեր աշխատավարձները այսօր կամ եկուց կլինի։ Ում է թանկ դիմենք մեր աշխատավարձի համար։ Հիմա ուրիշ տեղում էլի, դուք վստահ եք որ գալու է ինչ որ մեկը այստեղ։ Ես ճիշտ ասած վստահ չեմ։ Ասած մենք մեր ձեռնարկության ապագան կապում ենք մեր ղեկավարի հետ։ Մենք զորակցում ենք պարոն Ծառուկյանին, պետության ղեկավարությունից պահանջում ենք նրան շուտ ազատել։ Մենք հույս ունենք, որ մեր ղեկավարը կլուծի մեր բոլոր խնդիրները։ Դրա համար էլ հավաքվել ենք այստեղ։ Մտածում եք պարոն Ծառուկյանին ազատելով ձեր։ Այո, միայն այդպես։ Ամեն ինչը դրա հետ է կապված, ամեն ինչը։ Թե չէ պետության այդ կոմպենսացիաները ես չգիտեմ տեղ կհասնի, չի հասնի, բայց բանվորի խնդիրները կարող է լուծել ձեռնարկության այս մուլտիգրուպի ղեկավարը, մեր ղեկավարը պարոն Ծառուկյանը, նրան շուտ ազատում ենք պահանջում։